Շնորհակալություն, պան վարչապետ, այո, այսօր սառնասիրտ խոսելու ժամանակն է։ Մենք չպետք է տրվենք էմոցիաներին։ Հետևաբար, այն կոնցեպտը, որ դուք ներկայացրեցիք, ես լիովին համամիտ եմ և գտնում, որ այո, մենք մեր հայրենիքը, մեր պետականությունը պաշտպանելու իրավունք ունենք։ Բոլոր միջազգային կոնվենցիաներով մենք կարող ենք անուն ինքնապաշտպանության մեր զինված ուժերը արդիականացնել։ Հիմա եթե խաղաղության պայմանագրի մյուս կողմում լիներ Ֆրանսիան, մենք խնդիր չէինք ունենալու այս հարցը կարևորելու, բայց ցավոք սրտի մենք մի պետության հետ խնդիր ունենք, որի ղեկավարը ագրեսիա է անում և կարող եմ բնութագրել նույնիսկ, որ պատերազմական հանցագործության է դիմում իր նպատակներն իրականացնելու համար։ Հիմա մենք մեր բնատուր պաշտպանվելու իրավունքը, մեր ապրելու իրավունքը չպետք է պաշտպանենք։ Եվ ով պետք է համամիտ չլինի դրա այդ աշխարհի բոլոր երկրները, կարծում եմ, տարբեր կոնվենցիաներով ապացուցվել է, որ մենք որպես պետություն սուվերեն տարածք պետք է ոչ միայն մենք ինքներս պաշտպանենք մեր սահմանները, այլ նաև բոլոր առաջադեմ հանրությունը պետք է կանգնած լինի Հայաստանի Հանրապետության կողքին, քանի որ Ադրբեջանը Ալիևի գլխավորությամբ ագրեսիայով է զբաղված։ Հիմա մենք դատապարտում ենք այդ ագրեսիան և կարծում եմ բոլոր երկրները, ում մենք դիմել ենք, արել են հայտարարություններ և անելու են դատապարտելով այդ ագրեսիան։ Եվ հիմա իմ համար մի կարևոր հարց ուզում եմ, որ խնդրում եմ, որ դուք պարզաբանեք։ Մեր ինքնապաշտպանության նպատակով, մեր ինքնապաշտպանական բանակը զինելու նպատակով, երբ որ դիմում ենք մեր ռազմավարական գործընկերներին և նաև մեր բարեկամ երկրներին, կա արգելք, որ որևէ մի երկիր չցանկանա կամ որևէ երկիր արգելի, որ մենք ինքնապաշտպանական զենքեր կարողանանք ձեռք բերել, քանի որ այս ագրեսիան հարատև է և մենք պարտավոր ենք պաշտպանել մեր երկիրը։ Եվ նաև համամիտ եմ ձեր հետ շարունակելով խաղաղության պայմանագրի շուրջ բոլոր բանակցությունները, դրանք պետք է զուգահեռ ընթանան, որովհետև առանց ուժի խաղաղության այնպիսի երկրետ, ինչպիսի Ադրբեջանը, կդժվարանանք մենք խաղաղության պայմանագիր ունենալ։ Եթե մենք մեր միասնական համախմբված ոգին, հայ ոգին, հայ պետականության ոգին, յուրաքանչյուրս և բոլորս միասին կարողանանք ցույց տալ, արտահայտել, կարծում եմ, որ մենք և խաղաղ բանակցություններում կհաջողենք և հզոր ինքնապաշտպանական բանակ կունենանք։ Խնդրում եմ ասեք, արդյոք մենք խնդիր ունենք զինվելու պաշտպանական զենքերով, ես չեմ ասում հարցակվողական, պաշտպանական զենքերով։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պան Բագրատյան, քանի որ պայմանավորվեցինք, որ այսօր պետք է տեղի ունենա սառը, ուղիղ և անկեղծ խոսակցություն, ես հարցերի որոշ դրվագների սովորական պայմաններում կնախնդրեի ներողություն խնդրելով չպատասխանել, բայց այսօր կպատասխանեմ մաքսիմալ հնարավոր այն պայմաններում, ինչքան հնարավոր է այդ մասին բաց խոսել։ Նախ, բայց մինչատ դուք խոսցիք մեր ինքնիշխանությունը, անվտանգությունը, տարածքային ամբողջականությունը պաշտպանելու իրավունքի մասին։ Ես ուզում եմ խոսել, դա իրավունքը չել քննարկվում ընդհանրապես, ես ուզում եմ խոսել մեր ինքնիշխանությունը, անկախությունը, տարածքային ամբողջականությունը պաշտպանելու մեր կամքի մասին, մեր քաղաքական կամքի, քաղաքացիական կամքի, մեր պետական կամքի մասին, ինչը մեծ հաշվով ամենակարևորն է, որովհետև իհարկե հասկանալի է, որ միայն կամքով ոչինչ չես անի, բայց առանց կամքի էլ ոչինչ չես անի։ Ֆրանսիայի վերաբերյալ, գիտեք, մենք ասում ենք Ֆրանսիա, բնականաբար ելնելով Ֆրանսիայի մասին մեր այսօրվա պատկերացումների վրա, կամ ասում ենք Գերմանիա, հենվելով Գերմանիայի մասին մեր այսօրվա պատկերացումների վրա, բայց ոչ Գերմանիան է միշտ Գերմանիա եղել այն իմաստով, ինչ իմաստով մենք հիմա ենք պատկերացնում, ոչ էլ Ֆրանսիան է միշտ Ֆրանսիա եղել այն իմաստով, ինչ իմաստով մենք ենք պատկերացնում։ Եղել են, եթե լրատվությանը հետևում եք, կարող եք տեսնել, որ նույնիսկ Եվրոպայում
Միջև այսօր այդ թեմաները այնպես չի, որ դրանք մոռացված, փակված, շրջված էջեր են։ Վերջերս եվրոպական երկրներից մեկը հայտարարեց, որ պատրաստվում է վճար պահանջել, կոնտրիբուցիա պահանջել մյուս երկրից։ Չնայած այդ երկրները դաշնակից են և անվտանգային, և ավելի լայն իմաստով։ Խոսքը այն մասին է, և խաղաղության օրակարգը մեծ հաշվով դրա մասին է և դրա համար է, որպեսզի ինչ-որ մի ժամանակ հետո հնարավոր լինի մեր տարածաշրջանի երկրների մասին խոսել այնպես, ինչպես հիմա խոսում ենք եվրոպական մի շարք երկրների մասին, նկատի ունենալով նրանց ներքին հարաբերությունները։ Զենք զինամթերք ձեռքբերելու վերաբերյալ։ Հարցը մենք դիտարկում ենք որպես մեկ ամբողջություն և տրամաբանական է, որ դիտարկում ենք մեկ ամբողջություն։ Բայց այդ հարցը իրականում բաղկացած է 4 բաղադրիչից։ Առաջին բաղադրիչը ֆինանսական բաղադրիչն է։ Երկրորդ բաղադրիչը քաղաքական բաղադրիչն է։ Երրորդ բաղադրիչը տեխնիկական բաղադրիչն է։ Չորրորդ բաղադրիչը տրանսպորտային բաղադրիչն է։ Եվ երբ որ մենք խոսում ենք զենք զինամթերքի ձեռքբերման մասին, պետք է արձանագրենք, որ այն բաղկացած է այս 4 բաղադրիչներից։ Ես կարող եմ ձեզ ասել, որ Հայաստանի Հանրապետությունը ֆինանսական առումով ունի բոլոր ֆինանսական հնարավորությունները այսօր, և ես տնտեսական աճի մասին խոսելիս հենց դա նկատի ունեի, ունի բոլոր ֆինանսական հնարավորությունները ձեռք բերելու իրեն անհրաժեշտ, ինչպես դուք իրավացի նշեցիք, պաշտպանական զենք զինամթերք։ Երկրորդը քաղաքական կոմպոնենտն է։ Բնականաբար ոչ բոլոր երկրներն են, որ պատրաստ են զենք վաճառել Հայաստանի Հանրապետությանը, բայց կան երկրներ, ովքեր պատրաստ են զենք վաճառել Հայաստանի Հանրապետությանը, բայց կան երկրներ, ովքեր պատրաստ չեն, այն փաստին, որ Հայաստանը այն երկրից, որը պատրաստ է իրեն զենք վաճառել, այդ երկրից զենք գնի։ Եվ սա կարա թվա հարց, դե պատրաստ չեն, իրանց գործնա, ուզում են պատրաստ լինեն, ուզում են պատրաստ չլինեն, բայց այս պատրաստ լինել և չլինելը իր հետևից բերում է հետևանքներ, այդ թվում անվտանգային։ Այսինքն սորապար զենք գնում են ինչի համար, զենք գնում են անվտանգային սպառնալիքը կառավարելու համար, բայց լինում են իրավիճակներ, երբ զենք գնելը կապված է անվտանգային նոր սպառնալիքներ ստեղծելու հետ։ Հաջորդ խնդիրը տեխնիկական։ Կան երկրներ, որոնք ուզում են, պատրաստ են Հայաստանին զենք վաճառել և չկա որևէ խնդիր, բայց չունեն անհրաժեշտ զենքը վաճառելու համար ամենատարբեր օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներով։ Եվ օրինակ այն տրամաբանությամբ, որ իրենց արտադրական ծավալները և պատվերները առաջիկա տարիներին, երբեմն շատ երկար տարիներին, այնպես են դասավորված, որ իրենք նաև ներքին կարիքների համար, նաև շուկայում իրենց դիրքերը չկորցնելու համար պետքա պայմանագրային որոշակի պարտավորություններ կատարեն։ Չորրորդ կոմպոնենտը տրանսպորտային կոմպոնենտն է։ Ցավոք Հայաստանը, ինչպես գիտեք, այնպես չի, որ ելք ունի դեպի ծով, ինչ նշանակում է, որ կարելի է օրինակ որոշակի պայմաններում ներկրել, գնել զենքը վաճառող երկրից և միջազգային ջրերով ներկրել Հայաստան։ Շատ դեպքերում տրանսպորտային կոմպոնենտը իր բարդությամբ չի տարբերվում նախորդ կոմպոնենտներից, երբեմն ավելի սրվում է այդ թվում օբյեկտիվ
եւ սուբյեկտիվ պատճառներով։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը արդյոք ունի այս պահին ֆինանսական միջոցներ իրեն անհրաժեշտ, ես չեմ ասում, աշխարհի ամենա մեծ ծակ, այսինքն մեր ֆինանսական ռեսուրսները անսահմանափակ են, բայց այն ինչ ռեալ դուք բարձրացնում եք, որ պաշտպանունակությունը իականորեն բարձրացնելու համար, որ մենք մեզ բավարարված զգանք, այդ խնդիրը լուծելու համար մենք ունենք անհրաժեշտ ֆինանսական միջոցներ։ Երկրորդ կոմպոնենտով ամբողջ շարավիղը խնդիրների ներկայացրի, մյուս կոմպոնենտներով էլ այդ խնդիրները, արդյոք մենք աշխատում ենք այդ հնարավոր խնդիրները դրանց առկա լինելու դեպքում հաղթահարելու համար, իհարկե աշխատում ենք ընդ որում ամենօրյա ռեժիմով, և սրանում որևէ չափազանցություն իսկապես չկա։